Las Vegas-ի Armount հեռուստաընկերության ամենաուղիղ եթերից մեր շոուն ակագիցն է եւ ես ասում եմ ձեզ բոլորին բարև ձեզ եթերում մեր շոուն է Ժպիտն ու ծիծաղը անպակաս թող լինի մեր կյանքում և հիշեցնում եմ ևս մեկ անգամ իմ շատ սիրելի հեռուստատողներ, որ այսօր մեզ մոտ հումորային լեցուն տրամադրություն կլինի մեր եթերում, ինչու որովհետև այսօր իմ տաղավարի հյուրը շատ հումորով անձնավորություն է լինելու։ Հաշված րոպեներ հետո մենք պարզապես մեր հյուրին կդիտենք մեր տաղավարում, կունգնդրենք միասնաբար և իհարկե կունենանք հետաքրքիր ժամանց։ Իսկ մինչ այդ մեր շոյական մարաթոնը շարունակվում է տրամադրություն, որ ուզում եմ միշտ բարձր պահի ձեր օրը։ Դե ինչ, դիտում ենք, տեսանյութ։ Մի օր ձեռը տա։
աշկդ լուսը լիացի։ Վայ ես մեռնում եմ Մարգո չես պատկերացնի աղջիկ, կակ յառատը։ Ինչի՞։ Կակ յառատը ծավը տամ եմ Մարգո չես։ Աղջիկ, սենց հաջողություն։ Ես միշտ էլ ասել եմ, որ բավական ծոճան լրիվ գազը թողած լիմ ընչ է, լրիվ դեմքը։ Աղջիկ, տեսան ինչ հաջողություն բերես ձեզ։ Մարգոն, Մարգոն, ընդհանրապես այն աղջիկն ա եղել մեր շենքում, որ միշտ ով ուզեցել ա տվել ա։ Ու ընդհանրապես այդ հաջողությունից հետո դու էլի կտաս, չի աղջի։ Մարգո ջան, էս ինչ լուր է, աղջի 100 ամոստներով բերեցիք, տուն թե 50 ամոստներով, մի հատ դարձյուստու տենա մելի, դարձյուստու տենա միչքան աղջի տենա մելի, քանի միլիոն ա։ Աղջի, տոնը չպահեք, տոնը չպահեք, Մարգո, տոնը չպահեք, գողությունը տարածված ա, գողությունը տարածված ա, ամեն ուզող չուզող է լիքը։ Լսի, բայց դու որտեղից իմացար։ Օդից։ Աղջի, գակրաս սամայլոտով ձեր տան որով էինք թրնու։ Հա։ Լոսիկին ասեցի, Անատոլի Ստիպանովիչ, այստեղ պահեք իչն եմ խնդրումը, որովհետև պետք է գնամ ազիզ ընկերու հուշ շնորհավորեմ, ասենց բախտ, թավեմ բախտ։ Մարգո, ուզում ես ասես, թե սամայլոտիտ մեջ իմացար, հա։ Հաջողության մասին։ Աղջի, 21-րդ դարն այդ տնաշեն, արդեն միլիոներ շա ես, մի քիչ մակարդակդ աշխատացրա։ Դու չգիտես, որ սա լուրերն ու հրատվությունը առաջինը երկինք ա բարձրանում։ Ու հետ մոմենտի, որ հանկարծ մենք անցնեինք տեղով, չանցնեինք ավելի ճիշտ։ Հետո չէինք իմանալու, հա։ Հետո դուխիկը չէր իմանալու, հա։ Սկացինը տակայա։ Դուխիկը չէր իմանալու ու ինչ։ Բայց դուխիկը քո համար է հարևանն ա եղել, Մարգո։ Ես քո համար էլ հարևան եմ եղել, աղջի։ Աշի, առավոտից ինիկուն սաղշեիքում ով ասես, քո մասին ինչ ասես, չի խոսում, սաղի բերանը վերևից ներքև պատում եմ։ Իմ մասին։ Բա, կարող իմ մասին, աշի, ես միշտ օթերում եմ։ Ով է իմ մասին բանասում, որ նեկի ամբուտում։ Լավ է կարևոր չի ասի, ես մի այդ միլիոներ շաների ուրեմն, Գրիլանդիայի վրով թռնում էին։ Yeah. Հա, մի ցուրտ, մի գիամատ, չէ։ Yeah, yeah, yeah. Չես պատկերացնի ինչքան ցուրտ է։ Մտել եմ սալոն, եկել տեսնեմ սաղ պասաժիրներ թռթռում են։ Եկել տեսնեմ մի հատ պառավ, պատուանը բացել ստել։ Այդ եմ ասում, մի հատ դիֆտը դիֆտեղ ամոթ ա, չես տեսնում, սաղ սառել են։ Մեկ էլ աղջի, հասնում էին Կալիֆոռնիայի տարածք։ Հա։ Մի հատ կնիկ եկել ամոթի Կասիլանդիաս, բա ներեցություն։ Ինչի՞ ա ձեր սամայլոտը թապ տալի։ Ասի գիտեք, ինձ սամայլոտը թապ չի տալի, ավելի լավ ա դուք ձեր մարդու գրկից իջեք։ Սամայլոտ օդի մեջ կանգնեց, Մարգո, տենց բան չկա։ Աղջի, ռադարները սաղ կանգնեցի, չի գնում առաջ այս անտերը։ Մտել եմ սալոն, ասում եմ, ի՞նչ ա կատարվում, այ մարդ, մեկ էլ տեսա մի հատ հայ տղամարդ, ոտերը հանել ստելը, սամայլոտը հոտից կանգնել ա ոտքը։ Ասենք եջան, մի հատ ձեր կոշիկները հագեք, շարժվենք առաջ, ձեզ չի լինի, եթե ազիս ընկերուհուս բանում եմ ասելու։ Այս հայերը, որ մտնում են սամայլոտ, տնաշենները ոնց որ ստակ դաշնակահարում են, իշխան կնոր կակա սխսխմում են, աշխարի վերջը ոնց որ լինի։ Աղջի, քեզ էլ կա, ինչ ես ուզում ինձ անցան այլը։ Եկել եմ շնորհավորել։ Հա, զողս է։ Ահ, Մարգո ջան, Մարգո, դու ինչ երջանիկ աղջիկ ես, ինչ կոպես երջանիկ աղջիկ էլ չկա։ Այդ կիսուրը տենց ա, այդ կիսուրը տենց ա լինում, որ հաջողություն ա բերում հարսի, չէ, իմ սկիլետի նման։ Աշի, մեռավ գնաս, թարմա փողը չունել, մորս տված օժիտը ծախեցինք, տնաշինը ծախեցինք, լավան բերես սաղ չէ, որ ասե, այ աղջի ես ինչ ես անում։ Մարգո, լավ, հիմա կասես դուխիկ նեկավ էլի գնալ չունի։ Հա, սպասեք է, գնա, մի մացանք ինչ։ Ասես գնամ, պտի ճարս սարքեմ, կարլենս էլ նավարկությունից ա գալու։ Բախ։ Սոված կլի։ Կարլենը նավակշում, հա։ Չէ, ասի, ես պրոստը, բանա էլ, ընկերների հետ ես իմ ու կացերնա, վեկալ է մտել ա խաղաղ օվկիանոս, աղջի, չխեղտվեն դրանք։ Գրող չի գտնի, հա։ Գրող չի։ Ճիշտ ա, վերևից նայեցի, տեսա, օվկիանոսը իրոք խաղալ է, բանա չի։ Բան չես է, ուզում ես ասես դուխիկը, դուխիկ ջան, դու նենց վերևն ես մոլորակը պահում, ամուսին դե նենց ծովում ա, հա, պահում, հսկում։
աշխարը վերևից ներքև, դու վերևից ինքը ներքևից, հա? Հա, ասի, ես էլի միակ վայնա, որ ընտենց ատեջ է կյանքում միշտ ինքնա վերևից, ես ներքևից ասի։ Մոլո։ Դե ինչ, ճիշտ ժամանակն է, որպեսի հաշված վարկյաններ հետո մենք հանդիպենք մեր հյուրին։ Իսկ մեր հյուրին կհանդիպենք ընդամենը գովազդային մի կարճ դաթարից հետո։ Հիշեցնում եմ, մի փոխեք կայանը, ժպտալու ենք և ունենալու ենք լավ տրամադրություն։ Դե ինչ, հաշված րոպեներ հետո մեր հյուրը կլինի մեր տաղավարում։ TK House of Brand Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգմանը թեր կամ միջապես տեղում թխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Brand Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը և իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Brand Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Բարի գալուստ Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, ատամի հեռացում $69, պրոթեզներ և մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթից առայությունները։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ, մենք վերադարձանք իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, ես կարծեմ արդեն ձեզ տեղեկացրեցի, որ այսօր հումորաշատ կլինի մեր եթերը և ընդհանուր առմամբ կապահովենք մեր եթերից ծիծաղ, անընդմեջ տրամադրություն և իհարկե լավ ժամանց։ Այս պահին ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր իմ տաղավարի հյուրն է հրաշալի մի անձնավորություն, որ կրկին ժամանել Լոս Անջելեսից։ Պարբերաբար Լոս Անջելեսից գալիս են շատ հանրահայտ և սիրված դերասաններ, երգիչներ և իհարկե չեն անտեսում մեր շոու նախագիծը, առավել կոնկրետ արմաունթ հեռուստաընկերությունը և ցանկանում են, որ իրենց խոսքը ուղեն Լաս Վեգասում ապրող հայ համայնքին։ Այս պահին ուզում եմ սիրով ներկայացնել ինձ համար շատ հրաշալի մի ընկերոջ և իհարկե հումորիստ, դերասան, երգչուհի Վարսիկ Ներսիսյանն է այսօր իմ տաղավարում, ողջույն Վարսիկ ջան։ Ողջույն, բարի գալուստ Լաս Վեգաս։ Welcome Las Vegas. Տպավորության մասին եմ ուզում խոսենք, առաջին անգամ Las Vegas-ի հայկական հեռուստատեսության ամենաուղիղ եթերում Վարսիկ Ներսիսյանը։ Ինչ տպավորություններ, ինչ տրամադրություններ։ Տպավորություններ եթերից շատ-շատ ինձ դուր եկավ,
ամեն ինչը, թե ճաշակը, թե մոտեցումը, թե ձեր վերաբերմունքը, կոնը գիտեմ, որ դու միշտ ինձ վերաբերմունք ես, ես անձնակազմից շատերին չգիտեի եւ շատ ինձ համար հպարտանալու եւ ներկայացնելու բան է, որ ես կարող եմ պատմել Լոս Անջելոսում։ Լավ, տպավորությունը էլ լավ է։ Շատ, շատ։ Խաղացիր այսօր կազինոյում։ Այսօր չէ։ Այսօր չէ։ Խաղացի ու չգիտեի, որ չգիտեի, որ հաջողակ ես։ Չգիտեի, որ, ասինքն, եթե մարդ խաղում է, միշտ պետք է նախատեսի ինչ-որ մի հատ գումար, որը մտածի, որ այդ գումարը չի ունեցել, որ հետո չասի, բա ինչի տարվեցի կամ ինչ։ Եվ սիմվոլիկ մի հատ փոքր գումար։ Եվ դու այսօր տենց որոշեցիր, այդպես եղավ, հա, որ չէ, ես դան եմ, շատ այնպես ամփույթ բաներ ունեմ իմ մեջ, որ ինչ-որ մանր մունր այնպես ինչ-որ բաներ կա, ասեցի տանեմ, վերցնեմ, այսօր առավոտյան ստացեց, որ ես մի հատ բանը չէի մանրել, ուրախացա, որ ես էլի այդ փողը կա։ Դե լավ, լավ, պասուհանդ կշարունակես զբաղվել։ Չգմանրեմ։ Գմանրես, հատկանալ է։ Վարսիկ Ներսիսյանին ճանաչում շատ վաղուց, ես ուզում ձեզ ներկայացնել Վարսիկ Ներսիսյանի առավել գործունեությունը կոնկրետ Լոս Անջելոսից սկսված։ Այս հրաշալի դերասանուհին այն եզակի դերասանուհիներից մեկն է, որ տարիներ առաջ արդեն կարելի է համարել մոտ 20 եւ ավել տարիներ առաջ, երբ որ Լոս Անջելոսում հայաստանյան, այսպես ասած, համայնք էր ձևավորվում, Վարսիկ Ներսիսյանը ներկայանում էր իր գեղեցիկ հումորային ծրագրերով եւ առասարակ ստեղծված երաժշտական փոստարկը խմբում հանդիսանում էր որպես հրաշալի դերասանուհի եւ առասարակ համայնք էր պահում, կարելի է նաև այսպես ամպագոր բարել ասել, ինչու համայնք էր պահում, որովհետև այդ ժամանակ նույնպես կարիքը կար ծիծաղի, տրամադրության, արվեստի, մի խոսքով երաժշտական փոստարկղի հրաշալի դերասանների մասնակցությամբ նա նույնպես այդ գեղեցիկ գործներ անում։ Եվ անցան տարիներ, ես եղային երջանիկներից մեկը, որ նրա հետ եղա մեկ բեմում եւ մեկ միասին խաղացին Կրակոց Սկիսուր ներկայացումը, եւ այսօր ամբողջովին մեր եթերում նախ կզրուցենք եւ նաեւ հատվածներ կցուցադրենք այդ թատրոնից, որը որ միասին ենք խաղացել։ Միշա ջան, շատ շնորհակալություն նախ որ հիշեցնելու եւ ներկայացնելու համար, որովհետեւ դու միշտ անդավաճան ես վերաբերվել այն մշակույթի մարդկանց եւ կարողանում ես ճիշտ ներկայացնել հարգանքով, եւ դու այդ նույն հարգանքը ստանում ես դիմացից, որովհետեւ մարդիկ շուտ են մոռանում, դա էլ է, բան, որովհետեւ հեռանալուց է, դա։ Եվ իսկապես մենք բուրըն բաներ ենք շատ ապրել հումորային, եւ մեր կյանքը շատ լեցուն էր դրանով։ Թեև համայնքը փոքր էր, այո, ժամանակ, կոնկրետ հայաստանյան, հայաստանից եկածների մասին է խոսքը, բայց դուք կարծում եմ, որ եւ վստահ եմ, եւ նաեւ գիտեմ, որ ոչ միայն ելույթ ես ունենում հայաստանյան հանդիսատեսի առաջ, այլ ողջ հայության առաջ, դու մասամբ նաեւ լինում ես նահանգներում, հրավերներ ես տանում հյուրախաղերով։ Լավ, ի՞նչ ա փոխվել այդ ժամանակվանից մինչ այսօր ըստ քեզ։ Ինչ դեպի լավն ենք գնում, թե դեպի վատն ենք գնում։ Գիտես, մարդիկ այն ժամանակ երևի ավելի միամիտ էին, ավելի ցանկություն կար, մարդիկ հիմա շատ են տխրել, միգուցե հոգսերից նաև ավելացել է հոգսերը, իսկ միգուցե հումորն ա պակասել։ Հումորը առավել ևս պակասել է, որովհետև եթե հումորի մեջ չկա մի շատ կարևոր պատգամ, եւ քեզ պետք է հումորի ճանապարհով դու բան չսովորես, այդ հումորը դառնա տափակ անեկդոտ։ Իսկ հիմա արդեն շատ ձուլված տափակ անեկդոտների մասին, որոնք շատերը չհասկանալով, ինչ-որ նոր լեքսիկոն ա, թե նման բաներից չհասկանալով, երկու ժամ էլ բացատրում են ինչ էր այդ անեկդոտ, ինչի մասին էր։ Այդ բացատրությունն անեկդոտ դառնում։ Բայց կա, չէ՞, թե ծաուրային մարդիկ է, կատեգորիայի մարդիկ, որ անեկդոտ են պատմում, հետո բացատրում են։ Հասկացար, այն մասը, որ սենց էի ասում, սենց էր, այն մասը սենց չէ։ Կամ լուրջ են ընդունում, իրական դեր են պատկերացնում։ Լավ, պաստորեն, ինչ անենք, որ ավելի ակտիվ լինի հասարակությունը, կոնկրետ ինչ տիպի հումոր մատուցվի, ինչ ճաշակ տրամադրություն հաղորդվի հասարակության, ինչ ես կարծում։ Այդ մի պահ փորձենք խորհենք այսպես, ես եւ դու կապ չունենք արվեստի հետ, կամ պարզապես ես հեռուստատեսության հետ, դու մշակույթի հետ առհասարակ կապ չունես, դու սովորական հանդիսատես ես, ես էլ սովորական հեռուստադիտող, այ ինչ կցանկանայիր դիտել բեմերից եւ ինչ կցանկանայիր դիտել, ասենք, չգիտեմ, հեռուստաեթերներից, ասենք, ինչ կապակասում ես։
Նախ չպետք է խափել հանդիսատեսին, որովհետև հանդիսատեսը ամեն ինչ ճիշտ ընտեսնում է։ Եվ վերջապես 21-րդ դարն է արդեն։ Եվ վերջապես մենք էլ ենք, ես միշտ ինձ իմ ամեն մի արած աշխատանքը ես որպես դիտում եմ հանդիսատեսի աչքերով։ Որ հենց այդ ժամանակ եմ ճիշտ բաներ ավելի գտնում։ Հա, գիտես, հանդիսատեսին պետք է անկեղծ լինել ամեն ինչի մեջ, հումորի մեջ, թեկուզ դու օրինակ եթե ես կնոջ կերպար եմ ներկայացնում եւ փնովում եմ կնոջը, ես միշտ իմ օրինակով եմ բանանում, ինձ վրա եմ վերցնում, որ արդեն մարդիկ բան չան, որ ես ինձ գովում եմ կամ ասենք չեմ հավանում նման բան։ Այսինքն վերցնում ես այն կարևոր կետերը, նյութերը եւ տալիս ես, որ բոլորին հասու լինի, որ ամենքին դա ապրում է, ամենքին դա գիտի։ Մի բան կա ամեն մեկի մեջ, դա։ Եվ ես կնոջ կերպարով չեմ ուզում ստացի, որ ես ինձ գովում եմ կամ փնովում եմ, բայց ես ճանապարհը ցույց չեմ տալիս։ Փնովելուց միշտ պես բավորն է լավը։ Ես ինքը շատ չհավան մարդ եմ, որովհետև շատ շատ լավ բաներ եմ տեսել արվեստի մեջ, գլուխ գործոցներ եմ տեսել եւ մինչեւ հիմա հետաքրքրվում եմ։ Եվ շփումներ ես ունեցել, ես գիտեմ, բազմաթիվ մեծանուն արվեստագետների անգամ այդ շփումներ ես ունեցել, ես դա գիտեմ։ Հետաքրքրական ես ներկայացնում, այսինքն պետք է հանդիսատեսին չխապել։ Չխապել։ Անգամ նաև եթերից չխապել։ Առավելի ավելի ջերմ լինել, մանավանդ այստեղ օտարության մեջ մենք ստեղծում ենք մեր հայկականը եւ շատ կարեւորվում է, որ մեր հայկականով անգամ անկեղծ եւ արդար լինենք հանդիսատեսի հետ, թեկուզ հեռուստադիտողի հետ, որովհետեւ նա պետք է ընկալի ինչի մասին ենք խոսում, պետք է հասկանա ինչ է մեր ասելիքը եւ ինչ նպատակ է հետապնդում այդ ասացի մեջ, որովհետեւ պետք չի այսպես գալ եւ ինչ որ ներկայանալի լինել, ինչ որ ասել, ասելու համար եւ վերջանալ գնալ։ Այ պետք է ամեն ինչ դնել ճիշտ գաղափարի մեջ։ Տես, այստեղ մենք Լոս Անջելեսում երկար տարիներ աշխատեցինք, երկար տարիների մեջ ընկալեցինք ժողովրդի այդ գաղափարային, այդ նպատակային, այդ պահը, որ ինչ տանք, որ հաճելի լինի, ինչ մատուցենք, որ ընկալելի լինի, ինչպես անենք, որ չվիրավորվեն, ինչպես անենք, որ ճիշտ լինի։ Հատկապես դու այդ համբերատար տարիների ընթացքում դե հա, բայց կարողացանք դա ստեղծել։ Հիմա այստեղ ինձ համար էլ նույն նոր համայնք է, բոլորովին նոր հեռուստադիտողներ, բոլորովին նոր ընտանիքներ, նոր մտածելակերպեր, բայց ես ամեն օր այստեղ կարծես քարոզիչիպես մի թեմա եմ բարձրացնում, որ ուզում եմ, որ համայնքը համախմբված լինի, համախմբված լինի հեռուստատեսության շուրջ անգամ։ Գիտեմ, որ մենք հայերս եկեղեցիների շուրջ միշտ համախմբված ենք, որովհետև դա մեր հոգու խորքում է արդեն մանկուց գալիս, բայց հեռուստատեսության շուրջ շատ կարևոր է համախմբվել։ Հեռուստատեսությունը համայնքում պատիվ է, պատիվ է այնքանով, որ ազգիդենքն է։ Գիտես, մենք չենք ստեղծել, ասենք, թող ինձ ներեն բոլոր գործարար աշխարհի ներկայացուցիչները, ասենք, չգիտեմ, ռեստորան չենք բացել, որ ասենք, մենք լավ հաց ենք տալիս կամ վատ հաց ենք տալիս, այդ տարաձայնությունները լինի։ Մենք այստեղ տեղեկատվություն, ինֆորմացիա, հայոց խոսք, հայ լեզու ենք մատուցում մարդկանց, որ սերումներին է հարկավոր, որ տարիներ առաջ չկար։ Նույն Լոս Անջելեսում հրաշալի մի անձնավորություն կա, Սարգի Մուրադյան։ Այո։ Ես երբեք չեմ զանա նրա անունը տալ, որովհետև երբ որ ես եկա Լոս Անջելես, նա միակն էր, որ ստեղծել էր հայկական հեռուստաժամ, եւ ես հիշում եմ Կիրակի օր էր դա, ինչ որ։ Այո, առավոտյան։ Եվ այդ առավոտյան այդ կես ժամվա համար ամբողջ հայությունը հավաքված էր տանը եւ դիտում էր այդ հայկական հեռուստատեսությունը, եւ այդ պատիվը գնալով բարձրացավ եւ դարձավ հայկական հեռուստատեսությունների շարք։ Հիմա այստեղ Լաս Վեգասում ստեղծվել է հայկական հեռուստատեսություն։ Պատկերացնում ես, հանկարծ հայկական հեռուստատեսությունը մի օր իրեն հայտարարի, որ փակվում ենք։ Հայերի պատիվը որտեղ է բա։ Այո։ Ես հեռուստատեսությունը պատիվ եմ համարում։ Այո, պետք է աջակցեն։ Դրա համար ասում եմ, համախմբվեք հեռուստատեսության շուրջ,
օգտվեք հայկական գործարար աշխարհի ներկայացուցիչների գործունեությունից։ Ճանաչեք, մարդը բիզնեսա դրել, հայեր, դուք էլ օգտվեք։ Մի այսպես ասեք, օֆ, բայց մենք հայերի հետ գործ չունենք։ Եթե մի հայ կյանքում ասեց, ես հայի հետ գործ չունեմ, չեմ ուզում, որ նա հայ կոչվի կամ պարզապես ճիշտ չի լինի դա։ Լավ, շատ խորացանք։ Լավ չի հնչում։ Շատ խորացանք։ Ես կարծում տեղին խորացանք։ Գիտես, մի բան ասեմ, որ մարդկանց սրտերն են փակվել, սառել են մարդկանց սրտերը այս տարիների ընթացքում։ Իսկ ինչի՞, այո, քայլը պետք է սրտները մտնել, սրտները պետք է բացել։ Իսկ պետք է հենց դրա մեջ, պետք է նենց բան, որ ինքս թե դրա մեջ ուրախությունից հուզվի ինքը։ Ահա։ Ուրախության հուզմունքն է ամենալավը։ Եվ վերջապես մի բան եմ նկատել, որ վերջերս շատ-շատ մտավ հայության մեջ, այսպես նորից հայեր իրար առանձնացրեցին։ Չգիտեմ, Հայաստանի հայ, չգիտեմ, Իրանահայ, չգիտեմ, Լիբանանահայ, ինչ-որ ինչ-որ առանձին ինչ-որ շերտեր դարձան, որ պետք չի դա։ Տես, օրինակ ապրիլյան պատերազմը եղավ, չէ՞։ Այդ ապրիլյան պատերազմի ժամանակահատվածում հայկական համախմբվածությունը ուղղակի գերագույն գնահատական տվեց, որ ինչպես բոլոր հայերը կարծես թե ամեն մեկը իր տնից ասեց, ինչպես թե, ոնց թե, չէ՞, եղավ այդ արձագանքը։ Բայց ինչի հենց պարտադիրա պատերազմ լինի, ինչի տխուր բաներ լինի, որ հա, դա էլ է, չէ, հումորի սցենան է դառնում, հետո որ հումորով ասում ես այդ ամեն ինչը, մարդը զգում է, որ այ մարդ, սա իրականությունը ասում, որովհետև լավագույն հումորի մեջ թաքնված է իրականությունը, չէ՞։ Անպայման, եթե չլինի, ուրեմն ասում դա չկայացած հումոր է։ Իմ շատ երևտատողներ, Վարսիկ Ներսիսյանն է, Վարսիկ Ներսիսյանն իմ տաղավարում, մենք մի փոքր շեղվեցինք, պարզապես մեր հոգու մեջ մենք միշտ ամրապնդել ենք հայկականությունը եւ հայապահպանման այս կարևորագույն երևույթները պարզապես յուրաքանչյուրիս են հարկավոր։ Եթե կան ընտանիքներ, որտեղ երեխաները անգամ հեռացել են հայկականությունից, դա համարում եմ դժբախտություն, հավատացեք։ Իսկ եթե կա այսօր հերոստատեսության այս լայն հնարավորությունը, կապեք ձեր երեխաներին հերոստատեսության հետ։ Իդեպ հիշեցնեմ, դեկտեմբերի 1-ից Armaunt հերոստանգերությունը ամբողջովին նոր եթերաշրջան է ստեղծելու եւ սկսելու է նաեւ տեղական հաղորդումների հետաքրքրական շարքը եւ ամենակարևորը, իմ շատ սիրելի հերոստատիտողներ, նաեւ կլինեն մանկական ծրագրեր, որոնք նույնպես ձեզ համար կլինեն հետաքրքիր։ Հիշեցնում եմ, իմ հյուրը ժամանել Լոս Անջելեսից հրաշալի դերասան, երգչուհի, հումորիստ, հումորի մեծ վարպետ, հումորասեր Վարսիկ Ներսյանն է։ Ուզում եմ գովազդային կաշդատար վերցնենք, վերադառնանք, շարունակենք մեր խոսքը համընդհանուր հումորի վերաբերյալ, լավ։ Իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, կրկին անգամ հիշեցնում եմ ձեզ, ժպտացեք անընդմեջ, ժպտացեք խիզախորեն, ինչու, որովհետև եթե դուք եկեք տանավարի ասեմ, նեղվում եք ձեր ատամնաշարի դիրքից կամ ինչ-որ մի բան, այս հարցում ձեզ օգնության կգա Smiles Today ատամնաբուժական կենտրոնը, որը գործում է 32-25-28 Rainbow Boulevard հասցեում, սիրելի բարեկամներ, բուժեք ձեր ատամները, ստեղ գեղեցկացրեք ձեր ատամները և ժպտացեք ինչպես Հոլիվուդն է ժպտում, դե ինչ գովազդ է մեր եթերում։ Բարի գալուստ Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $349, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը և իհարկե տեղում պատրաստվող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։
United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհի դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Jasmine's Beauty Studio գեղեցկության սրահում հարգելի կանայք և աղջիկներ, միշտ պահպանեք ձեր հմայիչ տեսքը։ Հիշեցնում եմ, գեղեցկության սրահը գործում է 4075 South Durango Drive հասցեում, շտապեք սիրելիներս։ Նրանք ով այս պահին միացան մեզ, հիշեցնում եմ, որ այսօր իմ տաղավարի հյուրն է հրաշալի դերասանուհի Վարսիկ Ներսիսյանը, և մենք խոսում ենք հետաքրքիր թեմաների մասին։ Վարսիկ, ինչու ես խոսեցի քեզ հետ հայկականության մասին հենց սկզբում, որովհետև դու նախաբանից գամ նորից, որ այն հետաքրքիր հայերից մեկն ես մեր համայնքում, որ երկար տարիների փորձ ունես աշխատելով հայերի հետ, և դա շատ կարևոր է, և իհարկե նաև շատ շատերը պետք է սովորեն քեզանից ինչպես վերաբերվել համայնքին, այդ է շատ հետաքրքիր։ Լավ, հումորից եմ ուզում խոսենք մի փոքր։ Այսօր շատ կան հումորիստներ, հումորաշատ դերասաններ և այլ և այլը, բայց կարծես թե որոշ չափով ծիծաղն է պակասում, անունը հումոր է, բայց ծիծաղը պակասում է, ինչի արդյունք է դա։ Ինչպես նշեցի, որ սրտները փակվել են, դրա այդ զուգահեռ կարող եմ ասել, որ մարդիկ շատերը հումոր չունեն։ Բայց ինչի՞ց է դա։ Ինչի՞ց է դա։ Չեմ կարող վերագրել, որ դա ապրելակերպից է այդքան, որովհետև հանրաճանաչ հումորիստները մեծ ամասնությամբ տխուր դժվար կյանք են ապրել։ Ասենք նույնիսկ Թումանյանի հեքիաթները, որ տեսնում ես, Թումանյանի ապրած կյանքը, դարաշրջանը, ժամանակաշրջանը հետ չի բռնում, ասում ես, ինչ գեղեցիկ ուրախ հեքիաթներ ստեղծել։ Ուզում ասեմ, մարդու տեսակից է, որոնք թե բնածին առանց հումորեն լինում ընտանիքից, այդ իմ համար ամենամեծ դժբախտությունը, որ մարդ հումոր չունի։ Եվ ամեն ինչի մոտենում ասենց ինչ-որ բանով, չէ։ Հա, խիստ բան, ես հիշում եմ իմ տարիներաշ, ընդհանրապես ծննդյանով չեմ նշել, բայց մի հատ ինչ-որ կլոր տարի էր, ասենք եկան շնորհավորելու և իմ ասենք ազգական էր, բան եկավ, ասեց, արդեն ժամանակն է, որ դու լրջանաս։ Բայց երսեք ինչի համար։ Չեմ իմանում էլ, որ լավ մի քիչ բանեղին ինձ ես քո ձևդ փոխի, քո ապրելա ձևը փոխի շփման, չեմ բարեմ ձեզ, երևիսի նմանատի բան է։ Շամանակն է, որ դու լրջանաս, շատ հետաքրքիր։ Եվ ասինք, որ… Բայց ասողը շատ լուրջ մարդ էր։ Հա, շատ, ինքան լուրջ, որ… Հումոր չունեք, հասկանալի։ Ինչքան լուրջ էր, դժբախտություն էր։ Թե խերեք իմ ծնունի, չգիտեմ։ Շատ լավ։ Ու բանը, հետո չեմ կարողանում հասկանալ, երբ որ ասում են երեխային ուղարկենք հումորի դպրոց, որ հումոր սովորի։ Չեմ կարողանում հասկանալ։ Լավ, երեխային ուղարկում ենք Ֆրանսիայինը, որ սովորի հասկանալի, հումոր սովորի, բասկետբոլ սովորի հասկանալի։ Երեխան գալիս է տուն, անեկդոտա պատմել է դուրվա իրա սովորած հումորը, հումորային դասընթացներ, չէ՞, շատ ծիծաղելու բաներ։ Հումորը պետք է ներքին, ներքուստ լինի, պետք է ինքը, բացի նրանից, որ ինքը հումոր ունի, նա պետք է ամեն ինչը նկատի, այսինքն նայելով աչքերին կարողա կրունգի կեղտը նկատի, կամ
Եվ դրա մեջ իր մոտեցում, կամ ասենք հոմանիշներ կան, որ ասենք թեկուզ մարդկանց, որ ացական անուններ են, չէ՞ դնում։ Մեկի տեսնում ես այդ ացական անունը ինչքան է բռնում իր հետ։ Ստացում է, կարծես թե մնացին իր անունն է, չէ՞։ Ասենք, ուրեմն այդ մարդու տեսակետը բառապաշար պետք է ունենա, պետք է ինքը շատ կարծացած, զարգացած եւ այնքան ինֆորմացիա ունենա, որ դրա մեջ կարողանա ինքը ներկայացնի։ Որ ամերիկյան հումորներ, որ տեսնում ենք, ստանդափ կոմեդիներ տեսնում ենք, շատերը կան մեր հայերից, որոնք եթե դու դա թարգմանես հայերեն, կվիրավորվեն։ Լուրջ եմ ասում, այսինքն թեկուզ հայոյում են, իրանց ստանդափ ազատ են ավելի, ազատ են, այսինքն, բայց այդ հայոյելու մեջ կա ասենք ճշմարտություն, տեղին, այսինքն դու չես կարող աննպատակ չես հայոյում։ Հա, դու այսինքն չես կարող փոխել այդ բառը, դնես ասենք խփեց աշկին, եթե ասենք ուրի հայոյելու բառն է էլի գալիս էֆտարով, աշկի խմը փոխես, կորում է էլի հիմնական, բայց հանկարծ փոխես հայերեն, հայտարարություն։ Այսինքն դու կողմնակից ես, լավ ծիծաղում են։ Այսինքն դու կողմնակից ես, որ հումորը ազատ լինի, հա, այսպես սահմանափակ չլինի։ Անպայման։ Բայց չէ, որ մենք հայերս սովոր ենք այսպես եթերային հումորներ, արտահայտություններ, այսպես կանոններ, ինչ-որ բաներ կա, չէ՞, որ սովոր։ Կանոն գոյություն չունի, սուտա։ Դա մեզ երևի սովետական միությունից մնաց։ Ես օրինակ շատ անգամ ուսումնասիրել եմ Վահե Բերբերյանին։ Հա։ Ես շատ եմ սիրում նրա ժամանակը, շատ-շատ։ Լավ բաներ ունի շատ։ Այն ազատության մեջ է իր հումորն անում, նա երբեք չի քաշվում, եթե իրոք ասել կա հայհոյելու տեղ կա, նա հայհոյում խնդիր չունի, որովհետև դե բնականաբար նրա հումորը չեն գնում նայում ասենք 10 տարեկան երեխաները, հասուն մարդիկ են գնում, որոնք ընկալում են եւ ամանաս տված, ասենք չկա այդպիսի բան։ Բայց ես կարծում եմ, որ դա ճիշտ է, հավատացեք, որովհետև հավատացեք, որովհետև բանը խափեությունն է, կամ ես նույնիսկ չէի ընդ ակադեմիական դպրոցը միշտ իհարկե շատ լավ բաներ տվել, ես ինքս թատերական կրթություն չունեմ, բայց միշտ իմ համար ինչ որ բաներ ա եղել, ներկայացումներ եմ նայել, որ սուտ դրված ձայներով ամպագորգոր ինչ որ բաներ են, մտքեր են ասում, դա ինձ թվում է սովետական իրականությունից եկավ, որ հատուկենտ պետք է այդ ոճի մեջ մնաս։ Այո, կամ որ ասմունքում էին, ես սենց էի անում, որ ինչի ասինքն, եթե ինքը տանը կարող ասել, մի հատ ջուր կբերես, ինձ ինքը դրանից հետո ասում ես մի քարատող կարող ես ինչ որ բանաստեղծական, չէ՞ որ դուք հայտնի բան։ Եվ կարծես նրանք ինչ որ հայրենիքի, ինչ որ ինչի համար էլի։ Հա, երբ որ կարելի ասենք նույն արտասանությունը ասել, շատ ըմբռնելի, շատ ըմբռնելի եւ բաների ճիշտ մոտեցում։ Հաստատ Պարուս Սևակը չի նստել մտածել, որ գրելուց ասենք մտածի, որ ասենք չգիտեմ, ասենք այդ նույն բանաստեղծությունը այդպես հնչի, որովհետեւ շատ անգամ լսում ես բանաստեղծներին, նույն Պարուս Սևակի ձայնել ենք լսել եւ Հովհաննես Շիրազն անգամ լսել են, Գևոր Կեմին, մի խոսքով շատ շատերին, նրանք շատ հանգիստ են կարդացել իրենց գրված բանաստեղծությունը։ Հոճվախացա որ չէ, իսկ կարող է դա ինչ որ հատուկ երևույթ էր, որ խրոխտությունը պետք է ապահովվես կամ դահլիճը ընկալելի դարձնի։ Հավատացել եմ, որ իրոք այդպես բան կա, հայրենասիրության կամ սիրո։ Բայց ժամանակները փոխվել են, չէ՞։ Ես կարծում եմ, ամեն ինչ չէ, շատ ծաղելի է, հիմա չի լսվում։ Չէ, ես հիներից մի քանի հոգի կան, որ կարող եմ լսել ու հուզվել, որովհետև պետք է քեզ հուզի, ինչպես երգը։ Ես շատ ժանրերին այդքան իմ հոգին այդքան բան չի, մոտ չի, բայց եթե որևից է երգ եւ ձայն անպայման, ձայնը մամա շատ կարեւոր է, եթե ձայնը իմ հոգին հուզեց, ուրեմն ինքը իմ համար լավ է, այդ ստեղծագործությունը լավ է, ես կարող եմ դրանով լավ զգամ ինձ որպես ընկալել, որովհետեւ ժամանակին, երբ որ մենք երիտասարդ կամ փոքր ավելի լսում էինք, ես հիպի եմ էլ եղել, ինչ-որ բանը հիմա մնացել է, կա, հա, բանը, դրա մեջ լսում էինք անգլերեն երգեր, հայտնեց, ռոքերից, բանից, մենք հո անգլերին չէինք հասկանում կամ բարերի հետ, բայց լսում էինք, լսում էինք այդ իրանց ձայնն ու իրանց երգելու տեսակն էր մեր սիրտը մտնում, մտ, էդ էր մտնում, ես ոխ, ինչ լավն ասեմ, Ջեյմս Բրաուն բանց, Ջանիս Ջապլին բանց, ես ոնց հա երգում, հա, բարձրինք, հա, չէինք հասկանում։ Ուզում ասեմ, կարևորը երաժշտության երգի հոգիդ մտնի, հոգիդ, ինձ ասում են, օրինակ դու սիրում ես էստրադային կամ ժողովրդական երգեր,
Ասում այն երգը, որը ինձ կարողացավ լավ երգի, հետաքրքիր ձայնով, տեմբրը կարևոր է, դրա համար այս ժամանակի մեջ, որ տեքստերով իրար սեր են բացատրում, ես չեմ կարող հասկանալ, որովհետև կարող այդ մասին ես տոնայնության մեջ ասում, I love you, գրածը I love you, այլա ինչ ագր, I love you, լսի կարող գր, I love you. Ես ձայնը զգում եմ գրելուց նույնիսկ, որ ես տեքստ եմ անում, ես այդ մարդու ձայնով եմ լսում, ու որ գիտեմ, դրա համար ձայնը շատ կարևոր բան է. Վարսիկ ջան, ես ուզում եմ այս պահին մենք մի գեղեցիկ տեսանյութ դիտենք նորից հատված, վերադառնանք, շարունակենք մեր զրույցը, լավ։ Ինչացել երուստատողներ, կարծում եմ շատ ջերմ զրույցի եք ականատես լինում, այս պահին ևս մեկ հատված կրակոց կիսուր ներկայացումից, որտեղ Վարսիկ Ներսիսյանը նույնպես փայլում է իր դերակատարումով, դիտում ենք և վերադառնում։ Որ քնից հեռա հարց եմ տնելու, կամ ես, կամ քոմերը, մորդ ոտս տես չմտնի, որով հետ եմ արգելված զորայա դա իրա համար, միաս։ Հավակ եմ քույրիկ։ Լութո ջան, որձ ես հլարի տեր ամեն։ Հավակ եմ քույրիկ, ձենը կար է շնքից ասի տնան ես, ում այն քվորը նեղացրե։ Տղետ որ գնմա, ես դե գիտես աշկին պամաս, մի որ կերև ես կարոտը սարնել, տղետ ստիս գնմա, դրա մերս ստիս դուշ չի գալիս։ Գիտե, գիտե։ Հեսել է։ Մերենալ դա ճան դա, ոնց ես դու թո ճան, հա։ Ոչ ինչելի կամ պարկաս։ Կարող եմ մի բաժակ խմես դու թո։ Հրից, տանեցիք դունը չէ։ Ամար չհարպես։ Չեմ հրից, էլուր։ Հատը հերիկա, հերիկա, այդ հանգամոցը խմի է, հերիկա, ես եմ ուզում։ Ադի մի բաժակ, բաժակ։ Այմատ կումարա, կում, կում, հետ կոգորդը չորացելա, կումարա։ Լուծո ճան։ Հաճը։ Հելի պալիտիկայով ես բաղվ է։ Չէ։ Բա։ Հմի էրոդիկայով եմ զբաղվ, մեն Նույն բանա, պալիտիկան մենք էլ էրոդիկան։ Հավինց սկզմիս լավ համոզում է, հենց համոզվիր թպցնում են երդիկան։ Հելա պալիտիկայից կարող է մարդ մուրդ մերնի, էրոդիկայից հույսկա կծնգի, որ է կանի իվերցանությությությությությությու Հայա հոգնը մայելի տարդող տպացանի մատացանի երի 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 ոտը սպնգենք տանեմ երի երի երի։ Հա, տան, լութո ճան։ Հաճը։ Արա հրմոտի կարի։ Այդ կարա, ժամանակին կարքին կլորի հոտ էր վրիցըտ կալի, լոգի էին գնեմ, բանը իրանամ, ես կլորի հոտը չարա էր վրիցըտ, էր չես գնեմ լոգի։ Դարդերը սիրար մի տուր։ Ընչի։ Ցավը տանեմ լողից հերացին, հրը մի բան է խայդարագարը։ Այդ տղան չի համար հերաց։ Հավագը քույրիկ ճան, բասը ինում ես չիշի գեյա։ Մեծ մարդ եմ իմա։ Այդ տղան մի հետո բասը ինում ես չիշիկ չի անել։ Հավագը ճան, սաղել անում են, բայց իպր չեն արել։ Հա, հետենց։ Հրեմ հարցը կան դես մեկ է, որ չի արել։ Բակեսկի հանեցի։ Նայ, այդ լողի տեղը մի քանի վիշկեք ունի։ Հա։ Դե գիտես, ես էլ լավ լողորդ եմ եղել։ Հա, դե դու ասի վիշկալա։ Ասի, հել եմ են 7-րդ վիշկից մի ատրայնոյ սալդղան, է։ Հա։ Ընդե լավ պրմ ծդեր են, էլի ֆրֆրմ։ Հա, ոչ կովիտք է հետա, հա։ Դե կա, հելը նայվում են, էլի, ինչ անեմ, հելը տենում են։ Աշկա, անդեր մնացածը։
Էլա կայնեցիս ընդ սիրուն իմ հմար, ուզում մեկ է նայց իրեն գլուխս պրած, ու այ գավ։ Իչ է։ Չիշիկ է։ Յա։ Այդ հա վերևից կանգնած ես ալ է։ Հա վերևից կանգնած ես չկարաց է պայի։ Հաղ եմ կեզ ութո, հա, հաղ եմ։ Չկարաց է պայի, հարսին եմ անել էդ Ֆիլիպինցի տրինովը տագը կայնել։ Ուղի կլխի։ Այդ հա, չկարաց իրաս է դա մեր հայկական ավանդույթների մեջ է, վերևից դեռ չի փոխի։ Ասել Արմենիան քաղճը։ Ադես չասի, բայց բորդը լավ տեղը դերի։ Յա։ Կայնեցի ասի, լիսն։ Հա։ Ես թդեի վան, թդեի թու։ Հա։ Ույո, մունի։ Հա։ Ասի, երեկ մեկ ես օրեր գուսում եմ։ Չանի հայմար թերես նեչի պարտականություն էին վրա հայա։ Հակոբիկ! Պետ կլվին ձյասը խարձվին։ Հակոբիկ! Այդղը Հակոբիկ! Հա տատի։ Այդղը է տիչ ես անում ծարի տակ էտ աղջկա հետ։ Սեքս եմ անում։ Նայի հա պապիրոս պապիրոս չկասես լակոս։ Գովազդային կարժդատար վերադառնանք շարունակենք քո գործունեությունից, լավ։ Այո։ Իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին հիշեցնում եմ եւս մեկ անգամ, մեր համայնքում գործում է TK House of Bread խանութ-սրահը, որտեղ դուք կարող եք այցելել եւ ձեռք բերել ձեր իսկ համին համապատասխան համեղ ուտեստերեր եւ հիշեցնում եմ եւս մեկ անգամ թարմ թխված փկաբլիթներ, կարկանդակներ, չգիտեմ, խմորեղեններ, այդ ամենը ձեզ են սպասում TK House of Bread 930 West Flamingo Road հասցեում է գործում։ Գովազդ եք մեր եթերում։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Փարկատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ We'll be right back.
Smith Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ եւ իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել ել ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք եւ ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Բարի գալուստ Smart Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $349, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների եւ գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան եւ աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի եւ USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram եւ Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաեւ ֆաքսի եւ փոստարկղերի վարձույթից առաջ ցուններ United Shipping and Mailboxes ապահով արագառաքումների ձեր միակ ընկերը։ Ապրանքներ ուղարկեք Հայաստան եւ հիշեցնում եմ դրամական փոխանցումներ աշխարհի ցանկացած անկյուն եւ այդ ամենը հարմարավետ տարբերակով սիրելի բարեկամներ եւ իհարկե United Shipping and Mailboxes ընկերության միջոցով, որը գործում է 63-70 West Flamingo Road հասցեում ցիեներս շտապեք։ Այս պահին հիշեցնեմ եւս մեկ անգամ իմ տաղավարի հյուրը հրաշալի դերասանուհի Վարսիկ Ներսիսյանը, ով ժամանել է Լոս Անջելեսից, մենք խոսում ենք կոնկրետ արվեստի մասին եւ հայության մասին, այսպես կարելի ասել։ Մի փոքր քո դերակատարումների մասին խոսենք, որոնք բազմաժանր են եւ բազմա ոչ եւ տարբեր ստեղծված են տարբեր կերպարներ, դու անգամ տղամարդու կերպար ունես, որը քիչ առաջ ցուցադրեցինք, ունես տարբեր կանացի կերպարներ, հետաքրքրական կերպարներ, մի խոսքով չեմ ուզում այդպեսի միջոր գլոբալ հաստամ ինչպես ծնվեց այդ կերպարները եւ այլ եւ այլ, որովհետեւ պարզ է, քո կյանքից ծնվեց, դու նրանց տեսել ես եւ ստեղծել ես, հասկանալի է։ Ինչ նոր բաներ ես պլանավորում անել։ Իմ ծրագրերը միշտ չեն կարող սահմանափակ լինել, որովհետեւ միշտ նորություններ ենք փնտրում բոլորս, ստեղծագործող մարդուն է վերաբերվում, եւ հիմա ավելի մանուկների հետ եմ աշխատում։ Հա, եւ կոստյում շոու եմ ես ավելի դա վերնագրում, որ կերպարային կոստյում շոու, կերպարային խարակտերներ, որոնք երեխաները միշտ սիրում են իրանց հերոսները, հեքիաթները։ Եվ որ հերոսով ես հանդես գալիս ասես։ Տարբեր։ Վերջերս մի տեղ էին կանչել, ասացին կարող ես մի տեղ կես ժամ Միկի Մաուս, կես ժամ Սպայդերմեն։ Ոսի չի չեմ կարող։ Սպայդերմենին մուննատ։ Եվ ես լուրջ եմ ասում, Փալմա նորությունը դրա մասին ներկա տպավորված։ Եվ ես այդ Սպայդերմենին ասա, որ ես տրիկոյով քիպ այդ հագնում ես, բան դեր ցեպը ես քաշում ես փագ ամեն ինչը, ես ոտքից գլուխ էլի մի կտորանի բան, հա։ Եվ ես ասում եմ, Սպայդերմենի այդ ամեն ինչ գնացի փոխվեց։ Սպայդերմենի շարժումները, թռիչքները, դե գիտես, ակրոբատիկ շարժումներ էլ եմ անում։ Իհարկե։ Եկեք ասենք մի բան, ստոյկա տվեցի պատին, հետո այդ բանը ճիկնոցն եմ տենց փաթապ, սենց բաներ եմ անում։ Մեկ այդ երեխեքից մեկը եկավ, սենց սխմեց, սենց այդ, «Վայ, ինքը աղջիկա»։ Հավա պատասխան տեղ էլի սխմեց։ Spider-Woman-ն է։ Ես սիրում եմ իրանց հետ աշխատել, որովհետև իրանք ինչքան էլ չարաճճի են, այնքան մաքուր են դրանք։ Անկեղծ են։ Անկեղծ են, ինչ տեսնում են, ասում են։ Եվ որոշել են բանը puppet show, այսինքն ձերքերի վրա այդ տիկնիկների։ Երբանից նախատեսել։ Ես ընթացքի միջով, որովհետև տարբեր բաներ են պատվիրել։ Ահա գիտես, այստեղ շատ բացակայում է մեր եկանության մեջ տիկնիկային թատրոնը։ Հայկական հեքիաթների բաները, ասենք,
Ուսովեմ Լաս Վեգասում էլ կլինի մեր երեխաների համար ուստի։ Սիրով, եթե հրավիրեն ամեն տեսակի կապած հեռուստատեսությունը կարծում եմ շուտով հրավիրեք եւ ես նորից կգամ։ Հեռուստատեսությունն անգամ կնպաստի նման գործունեության, որովհետեւ մեր հայ երեխաները պետք է մաս կազմեն ցանկացած գեղեցիկ միջոցառման եւ դա շատ կարեւոր է։ Այո։ Լավ, մի բան եմ ուզում հարցնեմ կոնկրետ գործունեությունից եւ առասարակ ես գիտեմ, որ Վարսիկ Ներսիսյանը ոչ միայն կերպարային առումով հրաշալի դերասանուհի, այլ նաև մեր ժանրային, հումորային ժանրային այս իրականությունից վերացավ նմանակող նմանակումների իրականությունը չկա։ Բայց ես տենց սկսել եմ ավելի։ Ես գիտեմ։ Տենց ա սկսվել, որովհետև իմ բնույթը բնավորությունս շատ անկաշկանդ մարդ եմ եւ սիրել եմ որ մարդկանց կարողանամ ինչ-որ ջերմացնեմ, տակացնեմ, ուրախացնեմ, էլ ես որ տեսնեմ մարդիկ ուրախանում են, հենց սիրտս տականում, ասում եմ, ուխ, ինչ կարողացա այս մարդուն։ Ինչու նմանակման այդ արվեստը կորավ մեր իրականությունից։ Չէ, կորավ, իսկապես շատ։ Որը շատ մեծագույն ու արժեքավոր ժանր է։ Շատ, եւ հատկապես ձայնի նմանակում, ոնց որ դու քո տեսակներ, խառակտերները, մարդկանց կերպարները տարբեր ձայներով ես չէ ներկայացնում, հա։ Դա ավել երաշտական ձևով եւ այդ ժանրը միշտ է եկել, որովհետեւ քրոջս ճանաչում ես շատ լավ այդ Ներսիսյանին։ Հրաշալի երգչուհի։ Հա։ Հուսամ մի օր նրան էլ կտեսնեմ մեր տաղավարում։ Եվ մենք մանկուց ասենք կապված հերոստատեսության հետ տարբեր բաներ, մենք միշտ իրաց ուզում պարոդիա ենք անում, բայց մենք էտեսանք որ շատ նման ենք անում, իսկ ինչի՞ բան, դա չիրավոր, հա, ինչի՞ ժողովրդին, հա։ Եվ դպրոցից ես այդ բաները խորամանկությունները արել եմ։ Դասատուների պարոդիաներ գնահատական էին դնում։ Այնտեղ երգչուհիներ, բաներ, ովքեր այդ ժամանակ ժողովրդական օպերային արտիստներ էին, իրանք ասում են, «Էս մեկը արա ջանդամ դասը չէ սովորել, նատարան քիչ լավ զգանում եք»։ Գնահատականը այդպես գողանում էին։ Թրծնում էին։ Թրծնում էին, հա։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում, որ դու եղար մեր տաղավարում, բայց մեր հաղորդման ավարտին ուզում եմ մի անակնկալ խնդրել քեզանից։ Ինչ է, բանից նվիրելու ինձ։ Չէ, ուզում եմ, որ Արաքսա Գյուզացյանի ձայնով ավարտենք եթերը։ Մի հատված, եթե կա, շատ եմ խնդրում։ Մեր հանդիսատեսին արդեն այդ ասացել։ Նախորդ ասեր լիսի։ Մի փոքրիկ արյակ, մի ինչ որ մի երգ, մի թեթև։ Չէ, չկա ի բանը, չէ որ կա մեր ֆիլմ ներկայացման մեջ։ Այդ մասը դնեմ։ Հա, այդ մասը դիր։ Դեղ ավելի բնորոշ է։ Ու ավելի պատրաստված։ Այո, ավելի պատրաստված։ Վարսիկ Ներսիսյանի հումորային հատվածները մեր եթերում կլինի, իսկ այս պահին ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, սիրելի բարեկամներ, ուղղակիորեն գնահատեք, փայփայեք եւ սիրեք մեր դերասաններին եւ առհասարակ օգտվեք նրանց գեղեցիկ արվեստից, որովհետեւ այդ արվեստները իրոք մնայուն են եւ արժեքավոր։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Լաս Վեգասում շատ անգամ ցանկալի է, որ լինեն միջոցառումներ, բայց դեռ ժամանակը կգա եւ մեր հրաշալի դերասանները անպայմանորեն իրենց գեղեցիկ տաղանդով եւ շնորհքով կներկայանան այստեղի համայնքի հայությանը։ Շնորհակալություն, որ եկար մեր տաղավար, շնորհակալություն, որ եկար մեր շոու եւ առհասարակ միշտ մեր դռները բաց են քեզ համար։ Ես շատ ուրախ եմ, ողջորված եմ քեզ համար, որովհետեւ դու միշտ նորարար ես, նույնիսկ քո ստեղը գալն է նորարարություն։ Այո, նորարարություն։ Իմ կողմից կարող եմ ասել, որ արվեստի մեջ որևիցե արվեստագետ պետք է ամեն ինչի է տաղանդի շնորհքի հետ զուգահեռ լինի շատ համեստ։ Համեստ լինի եւ ինքը կարողանա մարդկանց հանդիսատես գրավի։ Դա շատ կարեւոր է։ Իր անունի տակ գրավի մարդկանց, որ անուն ենք լսում, եկեք ասում ենք, մենք պետքա գնանք։ Բրավո, դա կլինի օ օ։ Եվս այդքան գորոշ չեմ, եթե հրավիրեք կգամ։ Իմ շատ ցերի հեռուստատեսողներ, այսօր այսքանը, մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին, ապրեք խաղաղությամբ, երեք երջանիկ եւ ապահով ծիծաղեք, ժպտացեք եւ հիշեք միշտ ծիծաղը կյանքում մարդու դեմքի բնական վիճակն է։ Մարդ ինչքան շատ է ծիծաղում, այնքան երիտասարդ է մնում։ Մնացեք միշտ երիտասարդ։ Լավ երեք, ցտեսություն։